Ամեկ պլյուսը քեզ հնարավորություն է տալիս աշխարհը մարդկանց կենդանիներին երևույթները վերարտադրել քո աչքերով։ Դրա համար պարզապես հարկավոր է զգոն լինել, մի քիչ հետաքրքրասեր ու միշտ պատրաստ պահել ձեռքիդ տակ եղած տեսախցիկը, անգամ եթե դա բջայինի ֆոտոխցիկն է։ Ամեկ պլյուսի այցելուների աչքերն արդեն հասցրել են ֆիքսել ու կայքի այս նոր հավելվածում տեղադրել 100-ից ավելի լուսանկար ու տեսանյութ։ Նրանք պատկերել են այն, ինչը կարևոր է իրենց համար։ Իսկ ինչ են տեսնում քո աչքերն այս պահին։ Այսուհետ ամեն շաբաթ մենք ձեր ուշադրությանը կներկայացնենք քո աչքերով հավելվածում տեղադրված լուսանկարներն ու տեսանյութերը, որոնց շարքում կարող է լինել նաև քոնը։ Իդեպ, ամեն ամիս ժյուրին ընտրելու է լավագույն լուսանկարն ու տեսանյութը, որոնց հեղինակները կստանան խրախուսական մրցանակներ։ Այսպիսով այս շաբաթվա պատկերաշարի առաջին լուսանկարը մեզ տեղափոխում է Գուրգենենց բակ, որտեղ սև մեքենայի վրա համերաշխորեն հավաքվել են բազմաթիվ սև կատուներ։ Չվախենալով հայտնի հավատալիքներից, Գուրգենը բավականին մոտիկից լուսանկարել է այս կատուների ժողովը ու դարձել ամենաարտասովոր լուսանկարներից մեկի հեղինակը։ Կենդանիների լուսանկարները մեծ թիվ են կազմում, դրանց մեջ արժե մոտիկից նայել այս շնիկի քթին, որտեղ հեղինակը, Ռոզան, նկատել ու անմիջապես լուսանկարել է սրտիկի ձև ունեցող նշանը։ Հայեր, այսպես է անվանել իր շարքը մեր պրակտիկ այցելուներից մեկը, այդպես հակիրճ բացատրելով իր լուսանկարած ավտոհամարանիշների բովանդակությունը։ Հայերը Ամերիկայում անխնա օգտվում են իրենց մտքերը մեքենաների համարանիշների միջոցով արտահայտելու հնարավորությունից, դառնալով մեր հավելվածի հերոսներ։ Ամրանը ձմերուկը շատ համեղ է, կարոտով հիշել է Վովա անունով մեր այցելուն, կայքում տեղադրելով նախորդ ամրանն արված այս լուսանկարը։ Մեկ ձմերուկը լավ է, իսկ երեքը արդեն լուսանկարի նյութ։ Ավտոմեքենա ձմերուկ թեմաները միահյուսվում են Հայկի կատարած լուսանկարում։ Ավտոմեքենաներն արտասովոր վիճակում տեսնում ենք նաև ահա այս լուսանկարում։ Լուսանկարների մի ստվար հատված ներկայացնում է հանրահավաքներից ստացած տպավորություններ, կան լուսանկարներ, որոնք պատկերում են մեր կողքին ապրող մարդկանց դիտողի համար խիստ ցավալի վիճակում։ Բազմաթիվ լուսանկարներ կան, որոնք ստիպում են մտածել, որոնք հարցեր են առաջացնում կամ պատասխաններ են առաջարկում։ Տեսանյութերում ևս հանդիպում ենք հանրահավաքային կադրերի, սակայն ավելի հետաքրքիր են ռեպորտաժի նմանությամբ արված նկարահանումները ավտովթար օպերայի շրջակայքում։ Հեղինակը Մարինեն է, որը հայտնվել էր ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին։ Այն թերևս ամենահետաքրքիրը կոնսերվատորիայի թութակներն են, որոնցից մեկը զարմանալի մաքրությամբ սուլում է բոլորիս ծանոթ մի մեղեդի։ Բոլորովին այլ ոճի երաժշտության տակ պարում է փոքրիկ մի կատու, անտեղյակ, որ իր պարը հեռարձակվելու է ինտերնետային այս նախագծով։ Այս շաբաթ առանձնացրել էինք այսքանը, թեպետ լուսանկարներն ու տեսանյութերը շատ էին, բոլորն էլ իրոք հետաքրքիր, պարզապես անհնար էր 2 րոպեում ներկայացնել 100-ի հասնող նյութերը։ Հիշեցնենք, որ այս էջը պատրաստվում է ձեր ուղարկած տեսանյութերի շնորհիվ։ Ընդամենը մի քանի քայլով կարող եք ինքնուրույն տեղադրել ձեր ստեղծագործությունը մեր կայքում, դառնալով ամենամսյա մրցույթի մասնակից։ Ավելին, ինքներդ կարող եք ընտրել հաղթող լուսանկարը կամ տեսանյութը, պարզապես սեղմելով Facebook-ի like հավանել կոճակը։ Հաջորդ անգամ անպայման կսպասենք քո աչքերով տեսած ու քո նկարահանած տեսարանին։